Հայաստանից Իսպանիա, ու ես իրականում շոկի մեջ էի։ Armenia to Spain. Իսպանացիների ամենատարօրինակ, բայց միևնույն ժամանակ ամենահետաքրքիր սովորությունները։ Նրանք չեն խոսում, նրանք իրականում գոռում են։ Es que Y después me viniste a decirme, tú no coges los palitos de mí y no dejas de hablarte con él, nada más que por los chismes que puedan salir, tía. Թվում է, թե կռվում են, բայց իրականում պարզապես զրուցում են։ Հանդիպելիս միշտ երկու անգամ են համբուրվում, նույնիսկ եթե առաջին անգամ եք տեսնում իրար։ Nice to meet you. Oye. No, eso. No, no, no. En España dos besos. Բարում խմիչք պատվիրելիս միշտ ուտելիք էլ կստանաս։ Գարեջրի հետ ընկույզ, գինու հետ ձիթապտուղ։ Հաճելի բոնուս է, ինչի չէ որ։ Սիեստա, որովհետև շոգ է, բայց նաև ձմռանը, այսինքն քնելը այստեղ մշակույթ է։ Հացը սառեցնում են սառնարանում։ Չեմ հասկանում ինչու, եթե կարելի է ամեն օր թարմը գնել։ Անխտիր բոլորին բարևում են, թե փողոցում, թե խանութում և թե նույնիսկ վերելակում։ Սկզբում տարօրինակ է, բայց հետո հաճելի։ Տուն են մտնում կոշիկներով։ Այո, հենց այդպես։ Walk a mile in these Louboutins. Շատերի համար այս փաստը շոկային է։